Կոմպոզիտոր, խմբավար, երգիչ, մանկավարժ, այս բոլոր մասնագիտություններն ամփոփված են մի մարդու, Սողոմոն Սողոմոնյանի մեջ, ով հետո մարդկությանը հայտնի պիտի դառնար որպես Կոմիտաս։ Ծնվելով Օսմանյան կայսրության Կուտինա քաղաքում, թրքախոս պատանին չէր էլ կարող պատկերացնել, որ մի օր պիտի հայտնվի հայոց հոգևոր կենտրոն Մայրաթոր Սուրբեջմիածնում ու կարևոր դեր ունենա հայ երաժշտության պահպանման գործում։ Կոմիտասը բնության հրաշքներից է։ Միթե հրաշք չէ 10 տարեկան որբը գա Էջմիածին կաթողիկոսի մոտ տաճկերեն երգի, հետո էլ նա պատարակ է ստեղծել։ Նրա պատարակը մեր ժողովրդական ոգու խտացումն է։ Դա մեծ արվեստ է, մեր ժողովրդական իսկական օպերան։ Կոմիտասը խորն էր զգում ժողովրդական ոգին և նա կարող էր գրել այդպիսի մեծ գործ։ Փոքր տարիքում կորցնելով ծնողներին Կուտինայի հոգևոր առաջնորդ Գևորգ Վարդապետ Դերցակյանի շնորհիվ աշակերտ է դառնում Գևորգյան ճեմարանում։ Երաժշտության դասեր ստանում Քրիստափոր Կարամուրզայից, հետո էլ փոխարինում է նրան։ Դրան զուգահեռ նաև ձեռնադրվում է քահանա, ստանալով Կոմիտաս անունը։ Սակայն հոգևոր կյանքից առավել նրան ձգում էր երաժշտությունը և նա մեկնում է Բեռլինի կոնսերվատորիա։ Կոմիտասն իր ողջ կյանքը նվիրել է հայ երաժշտության մաքրմանը, հավաքմանը, պահպանմանն ու վերծանմանը։ Նրա շնորհիվ հայտնաբերվել ու նոտայագրվել են 3000-ից 4000 երգ։ Վազգեն առաջին կաթողիկոս նահա այսպես է բնորոշել նրան. Հայ ժողովուրդը Կոմիտասյան երգի մեջ գտավ, ճանաչեց իր հոգին, իր հոգեկան ինքնությունը։ Կոմիտաս Վարդապետը սկիզբ է, որ վախճան չունի։ Նա պիտի ապրի հայ ժողովրդով, հայ ժողովուրդը պիտի ապրի նրանով, ինչպես այսօր, այնպես էլ հավիտյան։ Անչափ սիրելով իր հայրենիքը, նա 1910 թվականին ստիպված թողնում է Էջմիածինը։ Չհամակերպվելով ծայրահեղ պահպանողական հոգևորականների հետադիմական հայացքների հետ և տեղափոխվում է Պոլիս։ Այնտեղ ստեղծում է 300 հոգանոց զգուսան երգչախումբը, սակայն 1915 թվականը նրա կողքով էլ անտարբեր չի անցնում, ձերբակալում են և աքսորում։ Սակայն ամերիկացի դեսպան Մորգենթաուի միջնորդությամբ նրան հետ են ուղարկում, բայց արդեն ուշ էր, նրա վրա անդառնալի հետք էր թողել այդ ամենը։ Կյանքի վերջին տարիները անց է կացնում Փարիզի հոգեբուժարանում, որտեղ էլ 1935 թվականին կնքում է իր մահկանացուն։ Նրա աճյունը ամփոփում են Փարիզում, սակայն 1936 թվականին այն տեղափոխում են Հայաստան։ Թող ողջ մնա իմ ժողովուրդս, ես նրա սրտում երբեք չեմ մրսի։ Սիրան Ալեքսանյան, երկիրն այսօրի համար։